Մայիսի 21-ին երեկոյան հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, բայց մայիսի 20-ին, 22-ին, 23-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մայրաքաղաքում մայիսի 20-ի ցերեկը կլինի 24-ից 26 աստիճան տաքություն, իսկ երեկոյան ժամերին կգրանցվի 17-ից 19 աստիճան։ Շիրակում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 17-ից 21 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 15-ից 19 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 5-ից 9, իսկ ցերեկը կլինի 18-ից 21 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 4-ից 8, իսկ ցերեկը կլինի 18-ից 20 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 2-ից 5, իսկ ցերեկը կլինի 14-ից 17 աստիճան։ Արարատում գիշերը կլինի 9-ից 13, իսկ ցերեկը կլինի 20-ից 24 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 10-ից 13, իսկ ցերեկը կլինի 24-ից 27 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 17-ից 19 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 16-ից 19 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։